Մենք ուղիղ եթերում էինք, իմ հյուրն է պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը։ Երկու օր է քաղաքում ակցիաներ են տեղի ունենում, մի խումբ երիտասարդներ են կազմակերպիչներ են նաև հարազատները, այնքան են ոգնել պարոն Գրիգորյան, արդեն ես պատկերացնում եք։ Զոհվածների բարեկամների մի խումբ, զոհվածների բարեկամները, հարազատները, պարոն Գրիգորյանը եւ այստեղ եւ իր հարթակից խոստացավ, որ բոլոր շարժումներին, բոլոր նախաձեռնությունից, նաև ես եւ շատ-շատերը, որ մենք կանգնելու ենք իրենց կողքին եւ աջակցելու ենք։ Սա իգիտություն բոլոր նրանց, ովքեր որ ասում են դուք միայն խոսում եք եւ կոնկրետ գործողություններ չկան, չնայած ամեն ինչ ծնվում է խոսքից։ Պարոն Գրիգորյան, ինչպես եք տեսնում այս 1-2 օրը, ինչ եք պատրաստվում անել, ինչ եք պատրաստվում անել եւ հետագա քայլերը եւ ձեր կոչը։ Բարև ձեզ։ Ես երևի ելույթս երևի չհաստատեմ, ես սկսեմ ներողություն խնդրելուց։ Ես ներողություն եմ խնդրում, որ միգուցե չկարողացա ամեն ինչը անել, որ խափանենք այս համերգը։ Իմ կարծիքով համերգը լինելու է ցավոք սրտի, որտեղ կա մեծ զանգված համ բեմում, որը որ նենց երանդով էր բանը պարում, որ տենց ասելու չի էլի, եւ հաստատ լինելու է մեծ զանգված, որը որ պարզվեց բացարձակապես դեմ չի այդ դագաղի վրա համերգին, դե օքեյ, ինչ ասեմ, դա իրանց ընտրությունն է։ Մի հատ էլ ուզում եմ անձամբ իմ անունից ներողություն խնդրեմ, որ միգուցե ես ինչ որ ավել բան կարող էի անել, հա, որ խափանենք այս համերգը եւ չկարողացա անել։ Բայց ամենայն դեպս ես շատ եմ կարևորում եւ խորին շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց ազգին, որը որ եկել էր 3-4 օրը եւ 3 անկախ քանակից, հա, քանակը շատ չէր։ Բայց ձեզ ասեմ 3-4 օրը մենք ասեցինք, որ գնալու ենք հրապարակ, ոստիկանությունը ասեց չեք գնա։ Ոստիկանությունը իր խոսքի տերն եղավ, մենք մեր խոսքի տերն եղանք։ Իրանք մեզ բերման ենթարկեցին, չթողեցին, 3 ժամ հետո մենք մեկը գնացինք հրապարակ։ Դուս երկուսը տեր ենք։ Եկեք ես ոստիկանների հարցնեմ, մի հատ բարձաբանեմ, հա, փակենք։ Ձեզ ասեմ, օրինակ ես ոչ մի պրետենզիա չունեմ ոստիկաններին, բացատրեմ, չտես թարս մի նայեք որ ես։ Նայեք, իրանք իրանց ֆունկցիան են կատարում, հա, իրանք հրաման են ստանում, կատարում են։ Ախպեր ջան, ով որ չէր ուզում այդ անել, ինքը վաղուց ոստիկանությունից դուրս է եկել։ Ես դες գիտեք քանի հատ ծանոթ ունեմ։ Հիմա ես մարդիկ այդ գործին են։ Ես գնահատական չեմ տալիս իրանց բարոյական բան կերպարն եւ այլն, այդ իրանց աստծո հարաբերություններն են։ Ես պրետենզիա ունեմ մի հատ ստորաբաժանման, դա Կարմիր բերետավորներն է։ Բացատրեմ ինչի։ Ոչ թե որ իրանք բերման են ենթարկվում, դա նորմալ է, իրանք հրաման են կատարում։ Բայց երբ որ իրանք ակնառու հաճույք են ստանում, ասենք 60 տարեկան կին գցել ասֆալտի վրա, ծեծել, տակից կռիսական կողերին խփել, то есть այդ արդեն սադիստություն է։ Դա անթույլատրելի է, եւ ես ոնց որ խոսք էի տվել, իրանք պատասխանը ստանալու են։ Կոնկրետ, ասենք, այն մի քանի հոգի, որոնք որ իրանց պահում էին ինչ սադիստի պես, հայ ոստիկանին ոչ վայել, իրանք անպայման պատժվելու են։ Մնացած ոստիկաններին ես ոչ մի պրետենզիա չունեմ։ Ձեզ ասեմ, երեք իրար հետ համագործակցելով մենք գոնե նենց արեցինք, որ մեր ակցիան անցավ, հա, համ իրանք էլ, այսպես ասած, բանը ավելի շատ մեզ էին պաշտպանում, հա, քան թե խոչընդոտում էին։ Դες ու եկեք այդ հարցը փակենք։ Ոստիկանները շատ են նեղում, որ իրանց թուրք են անվանում, դե ես էլ բացատրեցի, որ տղեկ մի նեղվեք։ Անշուշտ մենք եկել ու ձեզ թուրք են գոռացել։ Այդ ձեր պահվածքից հետո է դա եղել ու ամեն անգամ էլ նելու է։ Ձեզ նորմալ, բայց մենք է ձեզ նորմալ վերաբերվում։ Դե պրոբլեմ չկա։ Սաղս է հայ։ Մեր նայեք, քանի որ դու քո գործողությունները պետք է ըստ քո ռեսուրսերի, չէ՞, անես։ Մենք այն ռեսուրսը որ ունենք, հա, այն ազգի ներկայացուցիչները որ եկել էին,
եւ այն բարեկամների, զոհվածների բարեկամների քանակը, որը որ ցավոք սրտի շատ սակավականակ է, շատ։ Մենք այդ ռեսուրսից ելնելով որոշեցինք ցույց տալ օրինակ ծառայել մի խոսքով, то есть ցույց տալ այդ մարդկանց, որ եթիմ են կամ իրենց եթիմի տեղ են դրել, թե ոնց է պետք անցկացնել անկախության օրը։ Մենք երեք գնացինք Արամ Մանուկյանի մոտ ծաղիկ դնելու, որը որ առաջին հանրապետության հիմնադիրն էր։ Զիբլանոց, մենակ հետ տված չէր Արամ Մանուկյանի արձանի կողքը։ Ատենց եք դիմավորում անկախությունը։ Մենք հավաքեցինք այդ զիբլանոցը, ինչքան կարացանք, եւ ծաղիկներ դրեցինք։ Ձեզ ուրիշ բան էլ ասեմ, Արամ Մանուկյանի տունը ոնց որ գոմ լինի, կիսափլատակ բան, դե զիբլանոցը։ Կարող է այս լավ չեմ ուզում ասեմ ինչ անելու տեղը, Արամ Մանուկյանի կողքը մաքուր պահեք ու իր տուն թանգարանը սարքեք, որը հաստատ դրան $2 միլիոն պետք չի։ Ես դրա համար եմ այդ համերգը համարում անբարոյականություն։ Դա պոռնկություն է, դա սենց ասեմ։ Երբ որ կողքը այնտեղ 50 մետրի վրա Արամ Մանուկյանի արձանի կողքը զիբլանոցը, դուք 2 միլիոն ծախսում եք, չգիտեմ ինչի համար։ Ռեմյատի արձանի կողքը հավաքեք, հետո նոր, չգիտեմ, թռվռացեք, ընդ տրճկոտեք։ Մենք երեք ցույց տվեցինք ինչա պետք անել, պետք է հարգել այն մարդկանց, որոնք որ հիմնել են այդ անկախությունը։ Դա մի անգամ եւս ապացուցում է, նա, որ ամսի 21-ին անկախությանը կամ զոհերի նվիրված համեր չի լինելու։ Իմիջիայլոց ասեմ, զոհերի իհարկե ճնշող մեծամասնությունը բարեկամների դեմ է։ Դա դուրս չեն գալիս։ Ինչի հիմա այդ առանձին հոկեբանի հետ մեծ հաղորդման թեմա է։ Դուրս չեն գալիս։ Ծանր է իրանց համար, դժվար է, կան խոսքի մարդիկ գժված, դուրս են գալիս։ Բայց հիմնականում չէ, բայց դա չի նշանակում, որ իրենք համաձայն են։ Դրանից ելնելով, ուզում եմ պաշտոնապես հայտարարեմ, եկել եմ ԶԼՄ-ներին հայտարարել, որ մեր ակցիան խաղաղ է, մենք ի սկզբանե խաղաղ ենք հասկացնում։ Եվ այսօր ժամը 7-ից 9 մենք հավաքվելու ենք մոմերով, ամեն մարդ իր մոմն է բերելու ու վառելու ենք այդ մոմը, մինչև որ չհանգի ու լուր կակնելու ենք կառավարության շենքի դեմ։ Մենք այսօր էլ ենք ցույց տալու, ոնց է պետք հիշատակել զոհերի հիշատակ անկախության օրը։ Դրանով, ոչ թե դրոն վերև բարձրացնելով։ Կապիտուլացված երկիրը, դավաճանված երեխեքի մահը լռությամբ է պետք անցկացնել, պատվել։ Այսօր 7-ից 9 մենք հավաքվելու ենք, էլի անկախ քանակից բացարձակապես նշանակություն ունի։ Էսա հասնում եմ դրան։ Այս ակցիաները, որ մենք արեցինք այս երկու օրը ու անելու ենք, օրինակ շատ հետաքրքիր էր, ձեզ ասեմ, բանի տեսակետից։ Ուրեմն ձեզ ասեմ, հիմնականում ճնշող մեծամասնություն այդ համերգին դեմ է։ Բայց չի մասնակցում ակցիաներին։ 90%։ Հնարավոր է, հա։ Ես մարդ չեմ տեսել, որ բայց չի մասնակցելու այս բաներին, հա, ընդվզումներին։ Մարդիկ իրոք խորապես դեպրեսիայի մեջ են, այդ ակնհայտ երևում է։ Ձեզ ասեմ, այդ մարդիկ ջարդված են, եկեք բացեք, բաց ասենք։ Վախեցած, ջարդված։ Նիկոլի մոտ ստացվել է։ Ինքը ջարդեց։ Ես ասել եմ, ինքը մեզ ջարդել է նոյեմբերի 9-ին, ինքը մեզ ջարդել է ընտրություններին, չէ, մինչև այդ Եռաբլուր գնալու, ինքը մեզ ջարդել է ընտրություններին, ինքը այդ մարդկանց ջարդելու, այդ մարդկանցը ջարդելու, որտեղ ինձ ինքը չի կարա ջարդի, ինքը չկա այդքան որ ինձ ջարդի։ Ինքը այդ մարդկանց մի հատ է ջարդելու է վաղը, սեպտեմբերի 21-ին։ Նայեք, բացի բաց ասում եմ։ Այդ արդեն կատարվել է հաշվել։ Դե հիմա չեմ ուզում ձևանեմ, որ այն բան, հա, այդ ես այտենց եմ, ես չեմ ջարդվելու ու ոչ մի բանը իմ մոտ չի փոխվելու։
Բայց եկեք մի հատ հասկանանք ինչ աշխարհում ենք ապրում, հա, մեծամասնություն իմիջիայլոց երեկվա այդ օրինակ է, որ թուրքական դրոշներով քաղաքի կենտրոնում ֆրֆռում են ու լայվ են մտել Պարսկաստանի ադրբեջանցիները Ալիևին ոչ իմ դիմելով Ձեր կարծիքով ինչ որ մեկը մրսեց այս քաղաքում, չէ՞։ Եթե Մարինան չլներ Խաչատրյան, Միկան չլներ Բադալյան, դուք ֆազերը կծածնում եք հայրենասերները, հա։ Այդ մարդիկ շատ հանգիստ անելու են գնային։ Ես չեմ կասկածում, որ իրանց կողքով լիքը մարդ անց է գնացել ու տեսել է ինչա կատարվում, մոտիկ չեն եկել։ Գիտեք ինչի, ջարդվել է։ Ես դες հավաստիացնում եմ մինչև տարվա վերջ, թե Երևանում թուրքական դրոշ կախած չլինի, ինչ ուզում եք ասել։ Դեսեք ասում են բացի բաց։ Ու մեկը, չէ, իհարկե լիքը մարդ ելնելու է, հա, դժգոհելու է, այդ ասում որոնց ես գիտեմ անուններով։ Բացի դրանից ոչ ոք չի մրսելու։ Գորիս կապան ճանապարհին, հա, ինչքան գերի վերցնեն, իսկ վաղը այք տեսնեք, կկրակեն մեքենաների վրա, բան ինչ ասես կանեն։ Դե երեք հետ տվեցին գերիներին, ի շնորհիվ ռուսների, բայց դա ամեն օր շարունակվելու է։ Մեկը ձեն չի հանելու։ Եկեք հասկանանք, ինչ աշխարհում ենք ապրում։ Այդ մի կողմ։ Բայց երեք այս երկուրը անենց ֆանտաստիկ հանդիպումներ ունեցել, չեք պատկերացնում։ Երեք ինձ մոտեցավ Յանամ բան մեծ դյաջա է, էլի կազմակերպիչ, sense երևի այտենց համարեց, որ ես եմ ոչ դե այս ամեն ինչի 13 տարեկան տղա Այշեցի էլի կոկորտս սեղմում է, որը հոնգուր լաց էր ելնում ու փորձում էր ինձ բացատրել, որ ախր ինքը դավաճան է, կառավարության դեմն է էլի կակնած։ Ասում եմ, ինչի իրան չենք անում։ Դուք նայեք, 13 տարեկան երեխու անմիջական ռեակցիան, այդ երեխան չի հասկանում։ Երբ որ բոլորը գիտեն, որ ինքը դավաճան է, ինչի մենք չենք մտնում ներս իրան չենք անում, ինչի չենք ձերբակալում, այդ երեխան չէր հասկանում։ Ու հուզմունքից սենց լացում էր։ Հետո մայրը մոտեցավ, իրան կանադահայ են, 6 տարի առաջ եկել են Հայաստան, ու պաստայրն է ապրելու։ Այդ տղան ստե է մեծացել, հայրենասեր էլի։ Ես այդ տղուն չի կարող բացատրել, ես այդ երեխան ոնց բացատրեմ, ինչի մենք, հենց հիմա չենք մտում, գիտենք, որ վերևը նստած է։ Դուս եթե բոլորը գիտեն, ախր ակնհայտ է, որ ինքը այդքան մարդու գլուխ է կերել, ինքը ազգի դավաճան է հայրենիքի, ինքը Թուրքի ներս է թողել Հայաստան, ախր ոնց եք մենք ստեղ հանգիստ կանգնած։ Ես չկարողացա բացատրել երեխան։ Իմ մոտ է sense փագեց սաղ, к чёртовой матери։ Վերջում սպանեց իհարկե մոր ասածը։ Ասաց 6 տարի առաջ ենք եկել, ասաց այն ժամանակ հույս կար, հիմա կարծեմ ոչ։ Չէ, բայց կա Գրիգորյան, դե չի։ Ես ասում եմ մայրը ինչ ասեց, Բայց ես երևի այն մարդը չեմ էլի, որ իրան պետք է ասի, գիտեք ինչ, օքույրիմ։ Այդ ասեմ ինչա կատարվում։ Մի կողմից կան, ասես մի բուր անհնազանդներ, հա, իրոք մեզ ձև չի ցած ջարդել։ Այ այս խոսքը հաստատ կարամ ասեմ ու պահեմ։ Եթե ներողություն եմ խնդրում, որ չկարացա այդ համերգը կասեցնել, այսօր արդեն པարզ է, հա։ Այս մյուս հարցով 100% խոսք եմ տալիս, իրանք հաստատ ինչ չեն կարող ջարդեն։ Դուք հնարավոր է ինձ հնարավոր է ջարդել, բայց այդ հաստատ իրանք չեն, էլի։ Իրանք այդքան չկա։ Այդ իմաստով, то есть լայն մասաների հոգեբանական վիճակը շատ վատ է։ Հիմա անեմ երևի հայկական սենց քաղաքացիական դաշտի համար աննախադեպ բան։ Ես կոչ եմ անում մարդկանց միանալ բոլոր ակցիաներին, որը որ լինելու է ընդհանրապես այս քաղաքում։ Այսօր 6:30 հավաքվում են օպերայում։
Վաղը Կարին Տոնոյանը մայրերի հետ քայլեր տանում դեպի Եռաբլուր։ Մենք զոհվածների բարեկամների հետ քայլեր ենք անելու վաղը դեպի Եռաբլուր։ Նայեք ինչ եմ ասում։ Հոկտեմբերի 1-ին մեծ հավաքահանում Բևեռա։ Ես պաշտոնական հրավերք եմ ստացել։ Ուրեմն, լինելով կատեգորիկ անհամաձայն իրենց քաղաքական հայացքների հետ, կատեգորիկ ես գնալու եմ այդ հավաքին։ Ես ընդունել եմ այդ հրավերքը։ Մի հատ էլ ասեմ, իմ համար մեկ է ովա անելու ընդվզման ակցիա։ Այդ կլինի Բևեռը, հանրապետականները, դաշնակները, քոչարյանականները, Կարին Տոնոյանը, թե ով, իմ համար մեկ է։ Ստեղ այ մենք պիտի միանանք, անկախ մեր քաղաքական հայացքներից, այդ այսօր կապ չունի, այդ հետո կորոշենք։ Արևմտամետ ենք, ռուսամետ ենք, ես Կրեմլի ագենտ եմ, իրանք սորոսական են, ինչ են, այդ հետո։ Հիմա այս մի բուր հողը, որ մնացել է, պետք է փորձել փրկել։ Այն ով որ կարողանում է իր կենցաղի վրայից քայլել, հա, ու գալ, ասենք, կակնել արևի տակ, հա, 3-4 ժամ։ Հեշտ չի, ծանր է։ Ով որ պատրաստ է, չգիտեմ, ոստիկանների հետ ընդե բաման, չի վախենում դրանից, այդ մարդիկ շատ քիչ են։ Ուրեմն մենք ուրիշ տարբերակ չունենք, մենք պիտի միանանք։ Դրա համար կոչ եմ անում, միացեք բոլոր ակցիաներին, բոլոր, դաժե մի հարցերեք ով է անում։ Մենակ թե նիկոլականները չլինեն, մնացած սաղ ակցիաներին միացեք, ինչ կապ ունի ձեր հայացքները, վсё, պահեք այդ հետո։ Հետո բան ասենք ձմեռը երեկոյան սուրճ կխմենք, կոնյակ կմպենք եւ կսկսենք բանավեճել, ով մեզ կփրկի, Ֆրանսիան թե Ռուսաստանը։ Այդ եփոս թե սա նորմալ է լինի։ Հա, մի հատ էլ, այսօր ինքան բան եմ ասելու, գրել եմ առաջ անգամ։ Ես կոչվում եմ Ավիսյոլում։ Ուրեմն լիքը յետիմներ ահավոր մի հատ խրախճանք է սարքել, մի հատ ֆոտո են արել, ընդ որում ոստիկաններ էլի հաստատ, որտեղ այս կողմից էր արել։ Ես ասֆալտի վրա ու ոստիկանները sense բան։ Ու ես սկզբից դե գիշեր եմ ինչը վեկատում կա, դու չի հասկանում, ինչի վրա են էլ ուրախացել։ Հետո դա սկսեցի կարդալ, ասում ուրախացել են, որ ինձ դու ես sense իրանց յետիմ ասող են էլի, գցել են ասֆալտի վրա։ Ես ճիշտն ասած, բան, ես մի կես ժամ մտածում եմ, դու ինչ կա ստեղ ուրախանալու, դու իրանց տեսակետից դե մի, ոյ քեզ բան են արել, բերմանը եթարկը գցել են ասֆալտի վրա, հետո հասկացա։ Բան նայեք։ Քանի որ այդ մարդիկ հիմնականում թերի կրթված են, դուրս այս ցեպոչկի մեջ ընտանիք, դպրոց, ինստիտուտ, միջավայր, իրանք կրթություն չեն ստացել։ Ես հիմա 90 վայրկյան կծախսեմ իմ թանկարժեք ժամանակից ու իմ գիտելիքներից, սա իրենց արագ հասկացնեմ։ Ուրեմն նայեք, մարդու համար դա նորմալ է ագնել։ Հա, ամեն մարդու կարելի է գցել գետին, բայց մարդը տղամարդը այն ժամանակա տղամարդ, երբ որ ինքը կարողանում է ոտիկ ագնել։ Դες նայեք, այս կյանքի process ինքը տենց է, քիչ լյուբոյ ժամանակ կյանքը կամ ինչ-որ մարդ կարա քեզ խփի գցի գետին։ Ստե հարցը կարաս հետո ոտիկ ագնես, թե չէ։ Ես հետո հասկացա, ինչի իրանք չեն հասկանում այդ բանը։ Քանի որ ծննդաբերվելուց մի առ ժամանակ հետո իրանք կամավոր կամ ասենք կյանքը, հա, իրանք խփեք գցել է գետին, ու իրանք էլ չեն բարձացել։ Մնացած կյանքը իրանք սողալով ապրում են։ Դրա համար իրանք չեն հասկանում այդ ոտիկ ակնելու այդ բանը, էլի այդ process-ը, որ ինչքան դժվար է ոտիկ ակնել, զատու ինչքան ես դու հաճույք ստանում, դու այդ ինքնագնահատականը ոնց է բարձրանում, որ քեզ խփեք գցել են, դու ոտի ես կակնել։ Ու ասեմ, նորմալ տղամարդու ընթացքում, կյանքի ընթացքում դա միշտ լինում է։ Դու պետք է միշտ ամեն օր սամուրայ պես դի պատրաստել ես, որ քեզ խփելու են գցեն գետին։ Կապ չունի, կյանքը կլինի, չգիտեմ, ընկերը կդավաճանի, դա ֆինանսական կլինի, այս կլինի, այն կլինի։ Դու եթե դու տղա ես, պետք է անպայման կայնես ոտի։ Ուրեմն լսեք։ Այ սողուններ։ Ես ոտի եմ կայնել, բուկվալնը մի քանի րոպե հետո եղավ։ Ու այսպես ասած
Լավ է ինձ կենտրոնական ոստիկանությունից էս ձեռներով չհանեցին, դա ամոթ էր կողերս ցավեր։ Ու հատկապես դուք կամ ես նիկոլականները չեն կարող ես խփեն գցեն գեդին։ Դու ես այդ ճաշուտ կարան, բայց այդ տևելը շատ կար, չէ՞ դու ես միշտ ոտի եմ կայնել։ Այդ տենց բացադրեմ էլի, նայեք, հələ կյանքում փորձեք մի անգամ ոտի կայնեք, այդ կայֆը բան կանեք, կջոգեք։ Սիրելի Անժելա, ուրեմն մի բան էլ պետք է արձանագրեմ, իբրև այսպես ասած մեդինի դեմք, որը որ նես չէ որ սաղկանք երազում էի ԶԼՄ-ներով մանգալ ինտերվյուներ տալ։ Հատկապես հունիսի 20-ից հետո մենք սաղս դարել ենք բան, շոու, սաղս, այդ ով որ կա, ուրեմն նայեք, առաջ մարդիկ երեկոյան միացնում են հերոստացույց, նայում են երկոց կամ կիսաբաց լուսամուտներ կամ սերիալ։ Չէ՞ հնդկական, հայկական։ Ինչ որ մի մաս տենց է մնացել, բայց հիմնականում այսպես ասած քաղաքականացված բանը հիմա սկսել է տարբեր մարդկանց նայել, կներեք ես եմ մեջը։ Հիմա մեզ նայում են իբրև շոու։ Հետո լատինատար գրում են մենք ձեզ հետ ենք, կամ կորչես դու զզվան, կապ չունի, կամ քֆուր։ Բայց պարզվում է իրանց իրական գործողությունների վրա մեր ասած вообще չի ազդում։ Այդ մի հատ էլ էլի բանատեմ։ Դե այդ ես վաղուց իհարկե կասկածում էի, բայց այս քանի օրը աստեղ հաստատ ասեմ։ Իրանք մեզ նայում են ռազլեկացիայի համար, տեսնեն ինչ օրիգինալ բան եք սենց հորինում, ինչ որ սենց մեկին կլնգենք։ Հա, դե Նիկոլին կամ ինչ-որ բանին։ Բայց իրանց գործողությունների վրա, ասենք դա իրանց չի դրթում, իրանք համաձայն չեն, ես համերգի հետ համաձայն չէ, որ Սյունիքը բանը։ Այդ իրանց չէ, հեսա ոչինչի կհասնեն, նայ, հերթով գալիս ենք։ Եվ ուզում եմ բացադրեմ որոշ վերլուծաբաններին, որ մի 2000 կիլոմետր են կողմ նստած, մի հայրենասեր են այդ ուսուս։ Նիկոլեն քլնգում մի այլ ձևի, ամեն օր կամ օրը մեջ, ինչ հասես ասում են, ինչ որ սես բարեր են հորինում, վիրավորում են Նիկոլին, վсё, վերջացավ, հայրենիքը փրկված է։ Ու ձեզ ասեմ, իրանք հաստատ գիտեն, ինչա պետք անում, հաստատ։ Էլեկտրան հանի կարա, արիստե հանի արա։ Այդ որում իրանք ձեր են անում, որ իրանք սս կրթված, նույն դեղ տարբեր կան, հա, կան, չգիտեմ, ատկրավենի աղանդավորներ, կան բան են, համասեռամոլ բույվշի ոստիկաններ, կան բան, բարձր պրոֆեսիոնալ 16000 հատ լեզու իմացող, սս վերլուծաբաններ, Ջիմ Շարփ կարդացած։ Մի եթե այդ Շարփի գիրքը կարդացել եք, կամ ձև եք անում, որ չեք հասկացել, այդ շատ վատ է։ Բայց ես կարծում եմ, որ շատ լավ է հասկացել եք, բայց լավ փափուկ ասեմ, ձև եք անում, որ չեք հասկացել, ձեզ տենց ձև եք անում, այտես մարդու տեղ եք դրել, հիմի մեր վրա գորգռում եք, որ այս բովանդակությունն եք փոխում, հելիք դրան հան եք արա, հրա մենք մի հատ համեր չենք կարում չեղարկեն, կարա, PTSD գիտես ինչա, պսիխալոգիա մաս խաբար ես, թե 2000 կիլոմետրի վրա գտնվելով դեղ հարմար է էլ ես գորգռալ։ Ուրեմն մենք ստե ինչ որ անում ենք, համ ոստիկանության ԱԱՑ-ի սրի տակ ենք, համ բաների, այդ դրանց պահպանակը ինչա, եղավ, մի տարի է տենց ենք ման գալիս։ Ու մենք բացի նրանից որ խոսում ենք, դու քեզնից վետար ենք վիրավորում։ Ում որ պետք է։ Մենք նաև ինչ-որ մի բան անում ենք։ Եթե Ջիմ Շարփը կարդացել ես, գիտես որ պետք է փոքրիկ հաղթանակներ ու բազմաթիվ այդ կոչվում է ներեգուլირуемый хаос։ Այդ պետք է ստեղծես, որ կարողանաս հետո շարժում ստեղծես, հանես դրան։ Դրա համար եմ ասում, կամ չես կարդացել, կամ քեզ անես մարդու տեղես դրե, որ չես կարդացել։ Ու չգոռաս մեր վրա։ Ինչ որ վերա ներողություն էլի, ես вообще չեմ անդրադառնում դրանց, բայց ճիշտ ասած
կարող է հոգնած են բան ու այս լարում այս քանի օրվա ցեպերս գցեց։ Тоже мне ара։ Ով եք դարել։ Ուրեմն այս ակցիաները շարունակվելու է։ Ամփոփենք կարող։ Ամփոփում եմ։ Կապ չունի մի հոգի կգա, թե 3 հոգի կգա։ Ակցիաները պետք է համերգի վերաբերյալ, վաղը ուրիշ թեմա կրնի, Սյունիքի վերաբերյալ, Գորիս Կապանի վերաբերյալ, թուրքական դրոշների վերաբերյալ, Նիկոլի Էրդողանի հանդիպման վերաբերյալ, լյուբոյ բանի վերաբերյալ։ Ինքը գնալու է ուշ թե շուտ։ Այս երկրում ցավոք սրտի վատ բաներ ալնելու։ Օրինակ պատերազմ։ Չէի ուզում դες վերջում ասի, բայց չեմ կարա չասեմ։ Փոքր։ Ձեզ ասեմ, սաղ պատրաստվում են։ Այդպես չնայեք, որ այս սենց համերգ ենք, հա, խաղցնում, չգիտենք, որ պատերազմ ալնելու, գիտենք, ու այդ պատերազմին գնալու են, այն տղեկը, որ իմ հետ այս քանի օրան դե կայնած էին։ Ով որ գալու են համերգին, կապ չունի բեմի վրա կամ ներքևը, դրանք էլի չեն էթալու պատերազմին։ Բայց ես համարում եմ, որ այդ նորմալ է։ Այդ ամեն մարդու ընտրությունն է։ Մարդը հայրենիք է պաշտպանում, մարդը զղթվում է սաղորը։ Կամ պարում է, որ 40,000 դրանց շպրտեն վրեն, ասեն մերսի, դավաճան։ Էթա տուն, ընկերու հետ մախիտո խմի։ Կստացի ասեմ մի խմեք, Երևանում չկա լավ մախիտո։ Արմեն Միքայելյան, վերջացնեմ։ որ ես անպայման փոխանցեմ։ Մի կարդացեք, Պարոն Գրիգորյան, դուք իրական պատրիոտ եք։ Մի կարդայր այդ կոմենտարիաները։ Ուրեմն ինձ այդ բանտողները ինձ ճիշտ ասած ավելի շատ են ներվայնացնում։ Օրինակ ինձ մոտիկանում ասում կներես էլ ասում 3 չկարացա գայ։ Եղբայր ինձ քիչ ներողություն խնդրում։ Կարող եք դες հարսանիքս էր ծնունդս էր, ինձ ասում ես կներես չեկա։ Դու գիտես, ես դու ես Հայաստանը, ինչքան որ իմն է այդքան կոնն է։ Իսկ դες քիչ ներողություն խնդրում։ Չես կարացե, գաս քո խնդրեմն է։ Գայր, այդ ինչով էիք զբաղված։ Մանիկյուրշիցան հազիվ մի ժամ էր տվե։ Գնացեք մանիկյուրշիցայի մոտ։ Մենք կսպասենք, արջ չկա։ Անկախ նրանից որ մեծամասնությունը թմբիրի մեջ է, ստրեսի մեջ է, PTSD-ի մեջ է, չորուցավը էնա։ Ես ինչ որ անում եմ, դա անելու եմ։ Ու միշտ անելու եմ։ Այս երկիրը ցավոք սրտի մեծ ցնցումների մեջ է մտնելու, որը որ իբրև նախքին բժիշկ ասեմ լավ է։ Գիտեք, մարդու ոնց է ռեանիմացիան։ Իբր սիրտը կակում է, դնում ես դեֆիբրիլյատորը մինիմալի տոկի վրա, ռազրյադ ես տալիս։ Նայում ես սիրտը խոդի ընկավ, թե չէ։ Եթե խոդի չընկավ, ավելացնում ես։ Մի հատ ես ռազրյադ տալիս։ Այդտենց ավելացնում ես այնքան դերնես չլինի վառես, էլի, բանը մաշկը, բայց դե այնքան շատացնես ռազրյադը, մինչև որ սիրտը խոդի իգնի։ Լսեք իմ դիագնոզը։ Այս երկրի սիրտը կայնել է։ Սա կլինիկական մահ է։ Ցենց ակնառու։ Բայց այդ դեֆիբրիլյատորը մենք ենք։ Պլյուս այդ պատերազմը ինքը նորից կլինի ու ձեզ ասեմ, Նիկոլի եթիմներ, դուք եք բերել այդ պատերազմը մեր դուր։ Այդ ասեմ իմանաք։ Մի տարի ասում եմ, Նիկոլը ընտրվա պատերազմ ալնելու։ Որտեւ ինքը իրան ասում են ինքը տալիս է, իրան ասում են ավել դու, հիմա արդեն իմիջիալոց գիտեք ինչ սկսում են ռուսի պատճառով։ Արդեն ռուսներն են դեմ, որ մենք տակ էս անկլավները։ Ու հիմա գմփ ալնելու հոկտեմբերի մեջտեղը։ Դուք այդքան ոչ խելք ունեք, ոչ բան ունեք, որ կարդակ ադրբեջանական ԶԼՄ-ները, կարդակ ռուսական ԶԼՄ-ները, հələ տենակի ինչ եք կնում, այդ են բանը վերլուծության մոմենտով, էլի ազիզ։ Անես չի որ լրիվ դեբիլ լրված ենք, ու ինչ որը տենց ես իմ կրթություն պետք չի ումա, պրոստը պետք է կարդալ մի քիչ կտածակ ունենալ, ակնհայտ երևում է։ Ադրբեջանցիները դրե հակնում են ռուսական խաղաղապահներին 10 օր արդեն։ Պլյուս Spetsnaz-ը Էսյանից է, զորավարժությունն են անում ՎՎՍ-ը Էսյանից։ Վերջացավ։ Հա, ռուսներն են խրդնել են մի այլ ձևի, դա էլ ասեմ իմանաք։ То есть հաստատ բախում է։ Մեր տերիտորիայի վրա հիմա տենանք մենք ինչով ենք ընդես sense տակից մեկին պիսկենք մի կտոր հող կարանանք փոքենք թե չէ всё այդքան է մեր բանը անդե ջաջաները կռվել են մենք տակից դեն մեր փոքր դանակով մեկին պիսկենք մի բան տանենք վրից դրանք կարանք անենք թե չէ այդ անողներն ելնելու են բան են
Доброволец տղեկը, отрядները, որոնք որ կստացի կայնացել, լավ անունները չտամ, իրանք են էլի անելու։ Անենց որ Այսօր եւ աղա։ հա, վերադառնանք լավ մեր մանր մուներ գործերին։ Այսօր 7-ից 9 ես կակնած եմ ելնելու հրապարակում, ես եւ մեր համախոհները, մերոնք, ոչ ով որ իրան մերոնք է համարում, вообще հայ ազգից, вообще ազգից ոչ միայն հայ, մի հատ մոմա վերցնում, գալիս է 7-ից 9, վառում է այդ մոմը, լուր կակնում է մեր կողքը։ Ինչի՞ այտենց։ Որ այդ տղեկի հիշատակը, որտեվ այտենց են հիշում։ Ոչ թե պլյասկեքով դագաղների վրա։ Վաղը ժամը դեռ ծնողների հետ չենք որոշել, հենց դեռ տեղում կորոշենք, քայլել դեպի Եռաբլուր, որտեվ ամսի 21-ին պետք է Եռաբլուրում լինել, այդ միանշանակ։ Նաև երեկոյան էլ խափան էլ տիկին Կարին Տոմյանը դրա մասին երևի դեռ կհայտարարի։ Okay, կհայտարարի կմիանանք Կարին Տոմյանի։ Ես ասացի, ես ոչ մեկի հետ խնդրեմ չունեմ, սաղ միջոցառումներին մասնակցելու եմ։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, մի քանի րոպեից մենք կլինենք նույն եթերում։